Բարևձեզ, անձնաժողովի արգարժան նախագահ, հարգելի պատգամավորներ, նախ թույլ տվեք օրակարգի առաջին և երկրորդ հարցերը միաժամանակ յազեկուցել, հաշվի առնելով այն հանգամանքը, որ ունեն միևնույն կարգավորման առարկան։ Պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի քննարկմանը ներկայացվում Հայաստանի Հանրապետության քաղաքացու անձնագրի մասին և նույնականացման քարտերի մասին օրենքներում փոփոխություններ և լրացումներ կատարելու վերաբերյալ օրինագծերի փաթեթը, որի նպատակն է լուծել իրավակիրար պրակտիկայում առաջացած խնդիրները և համապատասխանեցնել միևնույն ոլորտը կանոնակարգող օրենսդրական ձևակերպումները։ Մասնավորապես, օրինագծով առաջարկվում է մինչև 16 տարեկան, ինչպես նաև 16 տարին լրացած արական սեռի քաղաքացիների անձնագրերը, տրամադրել նրանց մինչև 19 տարին լրանալը, գործող 18 տարեկանի փոխարեն, իսկ 19 տարին լրացած լինելու դեպքում պարտադիր զինվորական ծառայության զորակոչից տարկետման ժամանակահատվածից բացի նաև զինվորական ծառայության և զինծառայողի կարգավիճակի մասին օրենքով սահմանված բժշկական փորձաքննության ժամկետով։ Օրինագծով միաժամանակ առաջարկվում է Պաշտպանության նախարարի միջնորդությամբ 18 տարին լրացած արական սեռի քաղաքացիներին նաև ավելի երկար ժամկետով անձնագիր տրամադրելու հնարավորություն նախատեսել այլ բացառիկ դեպքերում, այն է ուսման, բուժման, սպորտային, մշակութային միջոցառումներին մասնակցելու նպատակով։ Բացի այդ, օրինագծերի ընդունման դեպքում անձը հաստատող փաստաթուղթ ունենալու իրավունքը երաշխավորի նաև այն դեպքում, երբ հիվանդությամբ պայմանավորված շարժվելու, գրելու ունակությունը, հիշողությունը կորցրած կամ բժշկական հաստատությունում անգիտակից վիճակում գտնվող քաղաքացին ի վիճակի չլինի անձամբ ներկայացնելու դիմում։ Նախագծերով նաև առաջարկվում է անձնագրում անձի ցանկությամբ ծննդավայր պետության փոխարեն նշել մարզը, շրջանը, քաղաքը, ավանը կամ գյուղը ծննդյան վկայականում համապատասխան նշումների առկայության դեպքում։ Օրինագծով կատարվող մյուս փոփոխության նպատակն է հին նմուշի ոչ կենսաչապական տվյալներով անձնագրերը Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին տրամադրելու վերջնաժամկետը երկարաձգել ևս 1 տարով, այն է 2022 թվականի հունվարի 1-ի փոխարեն սահմանելով 2022 թվականի դեկտեմբերի 31-ը։ Առաջարկում եմ դրական եզրակացություն ներկայացնել նախագծերին և այն ընդգրկել ազգային ժողովի նստաշրջանի օրակարգ։ Շնորհակալություն։